Արտահերտ ընտրությունների վերաբերյալ խմբակցությունների դիրքորոշումը հայտնի է։ Նրանք չեն պատրաստվում վարչապետի թեկնածու առաջադրել կամ այլ վարչապետ ընտրել։ Նիկոլ Փաշինյանն ասաց, նշանակում է առաջիկա խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ կամ բռնում։ Շատ կարևոր է, որ այս ընթացքում նաև և խորհրդարանը, և կառավարությունը, հանրապետության նախագահ մշտական կապի մեջ լինեն և նաև իրավիճակի վերաբերյալ տեղեկատվությունը փոխանակեն, որպեսզի մենք կարողանանք այս 14 օրերը մեր հանրության և ժողովրդի սպասումներին համապատասխան և համերաշխության մթնոլորտում անցկացնել։ Նախագահը վստահ է, կառավարության գործնեությունն ուղղված է, որպեսզի նախընտրական և ընտրական գործընթացները տեղի ունենան օրենքով, ժողովրդավարական սկզբունքներով, առանց խախտումների։ Եվս իհարկե ընթացքը նաև մի փոքր փորձություն է, պարոն վարչապետ, որպեսզի որևէ էքսեսներ չլինեն, իհարկե վստահ եմ, որ ամեն ինչ անում ենք, որպեսզի զգոնությունը սահմանների վրա չպակասի, ընդհակառակը ավելի բարձրանա։ Եվս մեկ շրջափուլ է, որն անցնելուց հետո նախագահի համոզմամբ միջազգային հանրության առաջ մեր երկիրը իր բնորոշմամբ պետք է բաց երեսով հանդես գա, օրինակ ցույց տալով, թե ինչպես կարելի է փոփոխություններ անել ժողովրդավար ճանապարհով, երկխոսությամբ։ Այո, դա շատ ճիշտ նկատեցիք, գիտեք, շատ քննարկումներ կան և մտավախություններ են հնչում, որ թե ինչ ուղով կընթանան Հայաստանում քաղաքական պրոցեսները, բայց ես նաև բոլոր մեր գործընկերների շփումներում հատուկ ընդգծում եմ, որ ժողովրդավարությունը մեզ համար կարգախոս չէ և ժողովրդավարությունը մեզ համար ձև չէ, ժողովրդավարությունը մեր քաղաքական հավատամքն է և ժողովրդավարությունը այն է, ինչի համար մենք պայքարել ենք։ Ընտրությունները կեղծելու պրակտիկան Հայաստանից արդեն իսկ արմատախիլ է արված, նշեց վարչապետի պաշտոնակատարը։ Ինչու եմ հավաստիացնում, որովհետև տեսնում եմ մեր ժողովրդի կամքը և տեսնում եմ, որ դա իսկապես ժողովրդավարությունը և ազատությունը, օրենքի գերակայությունը մեր ժողովրդի կամքն է և ցանկությունն է, որը անարգելի է։ Ուրախ եմ լսելու և վստահ եմ, որ այս բոլորը կիրականանա և վստահ եմ, որ մեր ժողովրդային ժողովուրդն է, որ գիտակցում է, որ ազատ և ժողովրդավար ընտրությունները նաև այն ճանապարհն են, որ իրենք կառուցելու են ապագա ազատ և ժողովրդավար երկիրը։ Ընտրությունը իրականում առաջի քայլն է։ Իմի չայլուց ասեմ, որ մենք քանի որ հեղափոխություն ենք իրականացրել Հայաստանի Հանրապետությունում, ի վերջո հեղափոխություն իրականացնելու ամենալավ տեղը և ամենալավ ձևը ընտրական տեղամասերն է և պարզապես պետք է իսկապես երաշխավորված լինի, որ ժողովրդի կամ արտահայտությունը կարտահայտվի ընտրությունների պաշտոնական արդյունքներով։ Հայաստանի ժողովուրդը Նիկոլ Փաշինյանի խոսքով պետք է իմանա, որ ընտրություններով իր քվեաթերթիկով քաղաքապետից, համայնքապետից մինչև խորհրդարան ու նաև վարչապետ փոխել։ Մայա Խաչատրյան, Լուրեր։ Վստահ եմ